Հայաստան, Երևան, Հանրային հեռուստաընկերություն, բարի երեկո, առաջին ալիքի եթերում ազատ գոտին է, առաջին ալիքի ազատ ամբիոնը, ազատ գոտին է, շնորհակալություն, որ յուրաքանչյուր աշխատանքային օր այս ժամին միանում եք մեզ, օրինակ հին Հայաստանում, երբ սկեսուրը հարցին անիծում էր, ասում էր, հորդ օջախը սևալա չակ լես, քոհորտան դուրը դուն գնաս բացանես եւ այլն, սա անոթ է։ Իսկ օրինակ օրնելիս ասում էր, ազուտիցը քեզ բարեխոս, շեն մնա հորդ տունը կամ ծոցինդ ապրի։ Այսօր ազատ գոտում կքննարկենք անեծքների եւ օրնանքների թեման։ Շատ հետաքրքիր եւ արտասովոր թեմա է մեզ սպասելու։ Եվ այսպես անեծքների եւ օրնանքների թեման ենք այսօր քննարկում ազատ գոտու տաղավարում, տաղավար եմ հրավիրում բանագետ, բանասիրական գիտությունների տեխնացու Լուսինե Ղրեճյանին։ Բարև ձեզ, Տիկին Ղրեճյան, ուրախ ենք ազատ գոտում ձեզ տեսնելու համար, եւ այսպես այսօր խոսում ենք անեծքների եւ օրնանքների մասին, մի ամբողջ շատ խորը եւ նաեւ կարելի ասել գիտություն է մանավանդ այն ինչ որ վերաբերում է մեզ մոտ Կովկասում։ Որտեղից են եկել անեծք Աստվածը, որտեղից է եկել։ Ուրեմն նախ նշենք, որ անեծքները եւ օրնանքները ուղղակի խոսքեր են, ուղված մեկն ու մեկին։ Եթե խոսակցի կատարած քայլը եղել է վատ եւ վնասակար, ապա խոսողի հոգեբանական արձագանքը դառնում է այդ արտաքին ազդակին համապատասխան, հետեւաբար ցանկությունն է լինում է չար եւ վնասակար, որի բանավոր դրսեւորումն է անեծքը։ Եվ հակառակը, եթե խոսակցի կատարած քայլը եղել է լավ բարին, ապա խոսողի ցանկությունն է լինում է բարի, որի բանավոր դրսևորումն էլ հանդիսանում են օրնանք բարեմաղթությունները։ Օրինակ ներողություն ինչ է նշանակում, մուրազդ փորը մնա։ Մուրազդ փորը մնա, դա անեծք է, այսինքն ցանկությունը, մուրազ էլի, ցանկությունը, որ չկատարվի, այսինքն հենց Չէ, բայց ասում են, չէ, շատ են, շատ։ Իհարկե, շատ են ասում, շատ անեծքներ մենք ունենք։ Բացի մուրազը փորը մնա, այնքան բաներ կա։ Այնքան ոճափորեն։ Այնքան անեծքներ։ Շարից փորձանքի ծերու լինի։ Լավ, անեծքների ինչ տեսակներ կան։ Անեծքներ, ուրեմն ասենք, որ անեծքների ամենահին եւ տարածված ըմբռնումը դրանց գերբնական զորության հավատն է։ Ըստ այդ հայացքի, անեծքներում եւ օրնանքներում արտահայտված ցանկությունները հենց այդ զորության շնորհիվ ցանկացած պարագայում կարող են կատարվել։ Եւ այս հավատքի այս հավատքն է, որ պահպանվել է մինչեւ օրս գոյատևող ժողովրդական զրույցներում, ավանդություններում։ Օրինակ ավանդություններից մեկում պատմվում է, որ Մասիսն ու Արագածը սիրով քույրեր են եղել, մի անգամ գժտվում են, վրա է հասնում Մարութա լեռը եւ ցանկանում է հաշտեցնել քույրերին։ Բայց տեսնելով, որ չի կարողանում հաշտեցնել, անիծում է, որ ընդմիշտ բաժանվեն եւ երբեք չհանդիպեն։ Արագածը անիծում է Մասիսին, որ նրա գագաթին երբեք մար չբարձրանա, մատաղ չանեն, իսկ Մասիսն էլ իր հերթին անիծում է Արագածին, որ վիշտը նրա սրտից դուր չգա եւ արցունքները չպակասեն նրա աչքից։ Դե պատկերացրեք, անիծքն օրնանքները որտեղից են գալիս, Փաստորը։ Հիմա ասենք, թե որտեղից են գալիս։ Այսինքն կատարվում է անեծքը, Մասիսի գլխին մարչի բարձրացել, մատաղ չեն արել, իսկ Արագածի գլխին էլ, Արագածի վրա էլ կամ գլխին արցունքներից լճեր են գոյացել։ Լավ, անեծքների հնագույն գրավոր կիրառությունները մենք հանդիպում ենք սեպագիր եւ վիմագիր արձանագրություններում, որտեղ նրանք կիրառվում են շինարարական, կրոնական մշակութային հուշարձանները պահպանելու, ինչպես նաեւ տվյալ արձանագրությունը գրող թագավորի անունը պահպանելու նպատակով։ Այսինքն բերենք մեկ օրինակ, եւ այդ վիմագիր եւ սեպագիր արձանագրությունները իմիջայլոց ունեն իրավաբանական սանկցիայի դեր են դրան կատարում։ Այսինքն բերենք մեկ օրինակ, ուրարտական թագավոր մենուայի արձանագրությունը, որտեղ գրվում է, ով այս արձանագրությունը քանդի, ով պղծի, ով իրեն վերագրի կամ ով ստիպի որևէ մեկը դա անել, ապա թող խալդի, շիվինի, թեշուբ աստվածները նրան վերացնեն երկրի արևի տակից։ Այդ քեզանն է։ Կամ հակառակը։ Խփելա ուղիղ ճիշտ կետին։ Կամ հակառակը, ով որ այդ արձանագրությունները պահպանի, թող հենց այդ նույն աստվածները խալդի, շիվինի, թեշուբ նրան երկար կյանքով արև տան։ Եվ այս նայելով տեսնում ենք, որ սեպագիր եւ վիմագիր արձանագրություններում անեծք օրնանքները կազմված են երկու կարևոր բաղադրիչներից՝ պատճառից եւ բուն պայմանից, ներեղություն պայմանից եւ բուն անեծքից։ Շատ լավ, միայն գրավոր հիշատակություններ, դրանք ձեռագիր հիշատակարաններն են, որտեղ գրիչը, ստացող պատվիրատուն իր
աստվածաշնոր եւ մարդամեծար գործի համար արժանանում է բարոյական խրախուսանքի, այսինքն օրնանք բարեմաղթությունների, որ օրինակներ Ես հենց դա եմ ուզում ասել, օրինակ հատկապես մենք հայերս որ անեծքներ են շատ տարածված եւ որոնցից ենք մենք վախենում ու ինքներ շատ վատ անեծք է, բայց գործածության մեջ կա։ Ընդհանրապես ժողովրդական առասպելներում եւ զրույցներում շատ վախենում եւ տարածված է հայրական անեծքի զորությունը։ Այն տանողի տունը մնաց, հա՞։ Չէ, հայրական հիմա ասեմ։ Ես ուղղակի չեմ տարբերում դրանից կիլոմետրերով։ Հիմա մեր հին առասպելաբանական վեպում վիպասանքում Արտաշես թագավորը անիծում է որդուն Արտավազդին, որ նրանք աչքերը բռնեն եւ բանտարկեն Մասսի վիհերից մեկում։ Սասնա ծռերի դուցազնավեպում Դավիթը անիծում է որդուն Մհերին, որ անմահ եւ անժառանգ մնա։ Փաստորեն կատարվում է անեծքը։ Եվ հայրական անեծքի այս զորությունը մենք տեսնում ենք նաև մեր ժողովրդական հեքիաթներից մեկում, որտեղ հայրը սպառնում է որդուն անիծել, եթե վերջինս չկատարի իր հանձնարարությունը։ Որդին սարսափելով անեծքի այդ հայրական անեծքի զորությունից ամեն կերպ կատարում է հոր պահանջը։ Եվ այստեղից մայրական անեծքը չի կատարվում, չէ՞։ Ընդհանրապես ժողովուրդն ասում է, իմ այդ է ասում, եւ այստեղից էլ ծագում է հոր անեծքը անեծք է, մոր անեծքը օրնանք ժողովրդական ասացք։ Շնորհակալություն։ Հետաքրքիր ասված։ Դեր կհասցնենք խոսել Տիգին Ղրեջյան, եւ այսպես սա օրնակ հենց այդ ավանդության մասին դուք արդեն նշեցիք, եւ հիմա նախքան հայրենիք վերադառնալը ասենք, որ Տիկին Օժենին 35 տարի ապրել է Ստամբուլում, լսել է անսովոր անեծքներ, որոնց մասին կպատմի մեզ տաղավարի հրավիրում Օժենի Կալոշյանին, ով գտնվում է ազատ գործու տաղավարում։ Համեցեք Տիկին Օժեն։ Բարի երեկո։ Բարի երեկո, շնորհակալություն։ Ինչպես ասում են, այդքան էլ հետաքրքիր, այսինքն լավ առիթով ենք հավաքվել եւ նաեւ հետաքրքիր թեմա խոսում ենք անեծքների մասին։ 35 տարի ապրել եք Ստամբուլում։ Այդտեղ ինչ անեծքների ականատեսն եք եղել։ Այնտեղ ապրելով Ստամբուլում, Ստամբուլի հայության մեջ օգտագործող մի քանի անեծք կարամ ասեմ։ Այսինքն հասարակ բաներ, որ ասենք ցերկը չորնա, դեզուտ պապանցվի, այդպես ինչ ասեմ։ Ձերքը չորնա, որնա։ Այսինքն միս չարակորձություն ես անում ցերքով, ցերքը չորնա, չաներ, կամ խփեցիր մեկին, մի դեղ վիրավորեցիր նրա համար։ Իսկ ի՞նչ տեսակի անեծքներ են տարածված արևմտահայերի հայերի շրջանում։ Սովորական անեծքներ, չի գիտեմ։ Սովորական անեծքներ, որ ասում ես։ Այստեղ եմ լսում եմ այդ անեծքները, նմանակները։ Օրինակ որոնք են։ Քետնին դակը մտնես, սենց գրող ու քեզ տանի, ես իմ այդպեսի խոսքեր։ Լավ, այսպեսի մի հարց ուղղեմ։ Սովորաբար դաստիրակության մեջ դա կիրառելի ինչ-որ մի մեթոդ է, չէ՞։ Նույն դպրոցում, երբ ուսուցիչը բնականաբար չի ցանկանա, չէ՞, աշակերտի վատը կամ մայրը, ինչպես ասացինք, չի ցանկանա երեխայի վատը, բայց միշտ այդ արտահայտությունները անում են։ Վայ դու գետինը մտնես, վայ, չգիտեմ, սենց ինչ-որ լինի։ Դրանք տեղին են, թե տեղին չեն, այսինքն հա։ Դրանք ավելի շուտ անեծքների ոչական կիրառությունից են գալիս։ Ասենք գետինը մտնես իր բնույթով ինքը անեծք է, չէ՞, բայց եթե մենք փոխենք մեր ձայնի ինտոնացիան, արդեն դա կլինի մի տեսակ պարսավանքի մարդիկ, ասի վայ գետինը մտնես, ընդհանրենք ինչ արեցիր, ավելի շուտ պարսավանքի կախված է դրան ոչական կիրառությունից, նայած որտեղ դա կիրառենք անեծք, ասենք ինչ որ պարսավանքի խոսք ասենք։ Լավ, ինչպես պաշտպանվել անեծք։ Խոսքը իր արժեքը ունի, չէ՞, խոսքը ինչ որտեղ հասնում է, քրիստոնյայությունից հետո դա մեզ համար արգելված բան է, որ մեղքը իբրև այդ անեծքը Ինչ կան գալի անեսքից հեռու պետք է մնա։ Տիկին Օժեն, բայց կան չար մարդիկ, ովքեր չար հոգով, հա։ Չար հոգով մարդիկ, ովքեր ոչինչ չես անում եւ անիծում ես։ Հա, անիծել եմ, շատ լավ աղջիկա, որը, չգիտեմ, ինչ-ինչ պատճառներով իրանք հակասել են միմյանց։ Ինչ անի այդ աղջիկը, որ կանեց իրեն չկա։ Անեսքի մենակ աղոթքն է։ Մենակ կարակ Աստծո թիմը։ Հա, Հիսուս Քրիստոսի խաչը զորությամբ մենք կարող ենք փրկվել սատանայությունն ամեն տեսակ գործունեություններից։ Շնորհակալություն, եւ այսպես տաղավար եմ ուզում հրավիրել գեղանկարիչ Սամվել Սևադային, ով գտնվում է ազատ գործու տաղավարում, համեցեք։ Բարև ձեզ, պարոն Սևադա, խոսում ենք անեծքների եւ օրնակների մասին, լսում եք քննարկումը, այն վաղ ժամանակներից արդեն իրենց հետքը թողել են եւ իրենց գործածություն ունեցել են, ձեր կարծիքն այս մասին։ Ես նախապես սկզբից եւ ուզում եմ զգուշացնել, որ ես անեծքներին չեմ հավատում բոլորովին։ Չնայած անցած հաղորդման ժամանակ ես սխալ թույլ տվեցի, որ ասի, որ շատ սնահավատ եմ, դրանից հետո զանգեր ստացա բազմաթիվ, որոնք ինձ ապացուցում են, որ ինչ ես սնահավատ, սատանայապաշտպան եւ այլ այդպիսի բաներ։ Հիմա ուզում եմ փառատեմ բոլորի կասկածները, ես անեծքներին չեմ հավատում։
Բայց օրնանքներին հավատում եմ եւ շատ սիրում եմ։ Ինչեր օրնանքներին։ Օրնանքներին։ Բայց եթե հավատում եք օրնանքներին, դրամաբանությունը պիտի ասի, որ նաեւ հավատում եք անեծքներին։ Ընդհանրապես օրնանքը ասենք, որ սրտից է բխում, չեմ հավատում, որ չար խոսքը այդ աստիճանի մարդկային սրտից կարող է բխի, որ մարդկանց վնաստա։ Ոնեք ինչ անեծքներ եք պատմություն։ Անեծքներ շատ եմ լսել, բայց անեծքներ հիմա բերանս չեմ բացի ասեմ։ Մենակ մի բան ես հիշում եմ, որ 20-րդ դարի սկզբին, երբ որ անգլիացի գիտնականները պեղումներ էին անում եգիպտական Թութանհամոնի գերեզմանը քանդելու ժամանակ, մի տախտակ գտան, որի վրա գրված էր, որ ով քանդի Թութանհամոնի գերեզմանը, թող մահը պար բռնի նրա չորս կողմը։ Եվ իսկապես 6 ամիս անց Լորդ Կարվարնոնը, որը որ գիտնականներ եւ քանդում էր այդ գերեզմանը, 6 ամիս անցած մահացավ մոծակների խայթոսից։ Հետո ասում եք, չեմ հավատում անեծքներին։ Դե դա հիմա պատմական փաստ է, ես ուզեմ չուզեմ պետք է հավատամ։ Լավ, դեր կհասցնենք խոսել, տաղավար եմ հրավիրում Ազատ Գոտու լավագույն բարեկամ տատիկներին՝ Իրինա Շահվերդյանին և Ռիմա Սահադյանին, ովքեր այսօր գտնվում են Ազատ Գոտու տաղավարում։ Համեցեք և ավելի բարձր ծափարենք մեր հարգարժան հերոսուհիներին։ Եկեք ձեզ սիրով օգնեմ։ Ծափարենք տիկին Ռիմային և տիկին Իրինային։ Տիկնայք, մենք խոսում ենք անեծքներից, դու բնականաբար ավելի ավագ սերնդի ներկայացուցիչները շատ գիտեն դրա զորության մասին, շատ տեղյակ են, այ ինչ կասեք այդ մասին, խնդրեմ։ Ես մանկավարժ վետերան եմ, 40 տարի աշխատել եմ դպրոցում, դասավանդել եմ քիմիա և կենսաբանություն։ Գիտեք, որ ժամանակ աթեիզմը մենք չէինք հավատում Աստծուն, երեխաներին դասերակում ենք, որ Աստված գոյություն չունի, ամեն ինչը ստեղծված է բնության կողմից եւ այլն։ Բայց երբ որ դեպքեր պատահեցին այնպես, որ ինձ հետ, ես սկսեցի հավատալ ու իրոք գոյություն ունի եւ անեծք եւ օրհնանք։ Ինչ դեպքեր պատահեցին ձեզ հետ։ Ես հիմա կասեմ, ուրեմն թորս մեքենա էր վերցրել բանկից առանց որևէ բանի, գիտեք, առանց գրքույկի, առանց բանի, մինչև որ փողը կմուծ էր, կանգնեցնում է, միտեղ մտնում է խանութ, թե ինչ, գարիս տեսնում է, մեքենան չկա, ոչ գրքույկը կա, ոչ բան կա, ինչ անի էր երեխան, դիմեց, մորը մեկեք միլիցիա տան, մեքենան տարել է։ Ես դուրս եկա մեր բալկոն, ասի Աստված ջան, հաջող ասենց, ես երեխան մեքենան կկորցնի, չեն կարող ոչ մի կերպ հայտնաբերել։ Մեկ էլ մեր խաղող, այնտեղ խաղողի թարմա ունեմ, խաղողի ծառի վրա ասենց կայծեր երևացին, կայծեր, ոնց որ ասենց սպասի, սպասի։ Մի քանի րոպե անցնելուց հետո իհարկե որոշ բան եղավ, հետո երեխա զանգեց, թե մամա գտել եք մեքենան, ես ինչ տեղնի։ Ես այդ ժամանակ աղոտ կարեցի, խնդրեցի, ասի Աստված ջան, հաջողացի, թո երեխաս գտի, այդքան հազարներ պետք է զուրտեղը տանք։ Եվ իրոք մեքենան գտվեց այնքան պատահական, տարել են Կիրովականը, Կիրովականից հայտնաբերել են։ Արդեն հավատացի, որ ինչ որ Աստված կա, որ ես խնդրում եմ, օրհնում եմ, մանեմ անում, լինում է։ Այդ մի դեպք, երկրորդը չեմ երկարացնում ամեն ինչ, մի դեպք էլ էսպես պատահեց։ Տղաս աշխատում էր այրոպորտի բուֆետում, այս տղայիս անդադ նեղում էին, թե փող պիտի տաս, փող պիտի տաս, տալիս էին էլ չէին վերցնում, որովհետև այդ ով որ նշանակել էր այնտեղ աշխատանքի, պաշտոնյա մարդեր դրանից վախեմ են, փող չէին վերցնում, ուզում էին, որ իրեն ազատ են։ Մի օր էլ ասեցի, այ Աստված ջան, ինչ ա ուզում ես մարդը, խնդրում եմ փողը վերցրու, թող երեխան տղան աշխատի էլի։ Եվ այդ երեխան ասեցի, իսկ ճիշտ ասած մեղա եմ գալիս, բայց անիծեցի, ոնց որ ասեմ, այդ փոսը ընգնես դու, ռուլը ջարդվի, ասեցի, ինչի ես երեխուս տենց բանան, նեղում, թող աշխատ էլի, դե անտեր փողը վերցրու թող։ Մի շաբաթ երջանցավ ես մեկ էլ… Չասեք լուկն է անգել։ Ինչպես։ Չասեք լուկն է անգել։ Չէ, ես դաս էի պարապում, մեկ էլ ընկերուհիս եկավ, թե Սայադյան, դու աշակերտների հետ դու պարապի, իմ գնում եմ թաղման։ Ասի, ով ա մերը, բա այրոպորտի ճաշանի, վարիչ Շահինյանը, երևի ճանաչ են մարդիկ, ասեցի, աման, ես ինչ բան էր, ես ինչ էր ասեցի, շատ բաց բան ասացի, ոնց կարելի էր,
Այդ մարդը շուրը եկել իր մեքենայով մահացա։ Ես դրա բար հիմա հավատում եմ, բայց ինձ մեղա որ եմ ճանաչում։ Գտնում եմ, որ անեց կա։ Անկեղծ է։ Պետք է հավատալ Աստծուն։ Աստված կա։ Այդ բիոտոկերը արդար ու անարդարը ջոկում են եւ տեղի ունենում։ Այսքան բան, ես գտնում եմ, որ անեցքել կա եւ օրնանքել կա։ Չպետք է հասցնել Էլեն Աստյանի, որ մարդ անեստա, որովհետեւ դա հիմա մի քիչ վտանգավոր այն։ Քիմիայի դասատուի անես շատ վտանգավոր։ Քիմիայի դասատուի անես ավելի վտանգավոր է։ Քիմիական միակերպը չէ։ Հնարավորապես ժողովրդական պատկերացումների համաձայն շատ կարևոր է անեցքի արդարացիությունը։ Այսինքն, եթե անիծողն ինքը արդար է, ապա նրա անեցքը կկատարվի, իսկ եթե ոչ արդար չէ, այդ անեցքը ոչ թե կկատարվի, այլ ճիշտ հակառակ ներգործությունը կունենա։ Եվ սրանց վառ ապացույցներն են, որ ասում է, անիրավ անեցքը չի երթա, անեցքը անիծողին կբռնի, կամ անեցք անեցք ուրես էթում, անիծողի ծոցն է մեթում, եթե ամեղտեղն է ասացվածներ, այսինքն դա ժողովրդական պատկերացումներում շատ կարևոր է անեցքի արդար ացույցը, ինչպես նաև անիծողի արդար լինելը։ Դառնապես անեցքը շուտ բռնում է նրան, ով որ հավատում է անեցքին։ Նա ոչ որ արդեն ինքը պատրաստ է ընդունելու անեցքը, նրան շուտ է բռնում, էլի։ Լավ, Տիկին Ռիմաձե, Տիկին Իրինա, ձեզ էլ լսենք։ Ես շատ բան կարող էի պատմել, բայց կաշխատեմ մի քիչ հակիրճ խոսել, անձնական օրինակներս դնում եմ մի կողմ։ Բերեք մի անձնական օրինակ բերեք ու սկսեք պատմել։ Հաճելի չի։ Լավ, դուք ասացիք։ Ես չեմ անիծել, բայց այդ կինը իր պատիժը ստացել է Աստծուց։ Իմ նկատմամբ անարդար վարմունք է, չեմ կարող մանրամասնել, այնուամենայնիվ։ Գնանք առաջ։ Ինձ թվում է եւ օրհնանքն է զորավոր, եւ անեցքն էլ, եթե արդարացի անեցք է, դա էլ է զորավոր։ Իսուր չէ, որ Աստվածաշնչում ասում են արդարները, պետք է արդար ապրենք, ընդհանրապես, պետք է բարի լինենք, եւ այդ դեպքում օրհնանքը մեզ կհասնի, եւ արդարներն էլ կհասնեն հավերժական կյանքի, հավիտենություն կստանան։ Հասկանալի է։ Ես մի մեջ բերում եմ ուզում անել, Ռոմայեցիսի 12-ի 20 խոսքում ասվում է, եթե թշնամիտ սոված է, նրան կերակրիր, եթե ծարավ է, խմելու բան տուր, այդ դեպքում նրա գլխի վրա ածուխներ են այրվում, եւ դա ճիշտ է, դա Աստծո անեծքն է, Աստծո զորությունն է, որ պետք է հիշել դրա մասին։ Աստվածաբանական տեսանկյունից դեռ կհասցնենք խոսել, բայց քանի որ այսպես հավաքել եմ, մի այսպիսի անեծք ես լսեցի, իհարկե շատ տարիքով շատ փոքր է, որ ինձ մոտավորապես շոկի մեջ գցեց։ Ուրեմն հետևյալ բովանդակություն ունի այդ անեծքը. ասեղը խրես, հովին նստես։ Ես հեռուստադիտողներին բացատրեմ, ու խնդրեմ դուք բացատրեք այդ անեծքը, որը սարսափելի անեծք է, այսինքն դու Այսինքն չէ, այնքան հալումաշ լինես, հիվանդանաս, դե բոլոր անեցքները մարմնական պատժի ցանկությունն է։ Այսինքն այնքան հալվես, այնքան հիվանդանաս, որ արևի ժամանակ։ Այդ ասեղի, ասեղ ինչքան բարակա, դա քեզ հովանի լինի։ Ինչ սարսափելի է, բարակա որ։ Այսինքն մնաս արևի տակ։ Մնաց ավելի դրա հովի տակ։ Դաժան անեցքը։ Անեծք օրնանքի զորությունը այնքան մեծ է, որ թափանցել է նաև գրականության մեջ, մասնավորապես հայ մատենագրության մեջ։ Եվ մեր բոլոր մատենագիրները լինելով ուսյալ եւ կրթված մարդիկ, հայոց ազգի գլխին եկած թե անցյալի եւ թե ներկայի աղետալի փաստերը պատճառաբանում են մեղքով կամ անեծքով։ Ներսես մեծ կաթողիկոս աս Փաստոս Բյուզանդի գնելի սպանության արթով անիծում է արշավ թագավորին, Ղազար Փարպեցու մոտել Արշակունյանց թագավորության կործանումն էլի բացատրվում է Ներսես Մեծի տված անեծքով։ Եվ այս անեծքի հմայական զորության հավատն է, որ 12-րդ դարի մեր մյուս մատենագիր Ներսես Շնորհալին իր ողբ Եդեսիո պոեմում ավերված Եդեսյան դիմառնող Որփևարի Որթեկորյուց մոր վերանով մի ամբողջ անեծքների հեղեղ է թափում Եդեսյան ավերող Հալեպի Ամիրայի զանգի գլխին նրա ողջ տոմը կործանված տեսնելու հույսով։ Մեկ ավանդության համաձայն էլ անի քաղաքի կործանման պատճառը եղել է
Հովհանես Պլյոս վարդապետի տված անեծքը, այսինքն անեծքի և օրնանքի հմայական զորությունից բացի շատ կարևոր է նաև անիծող օրնողի հասարակության, կրոնավորության մեջ գրաված նրա դիրքին ու կշռին, այսինքն անիծողների ճնշող գիրակշռող մեծամասնությունները, սրբերն են, հրեշտակները, Քրիստոսը, որոնց անեծքները կատարվում են, ունենք շատ ավանդազրույցներ, կատարվում են նաև կրոնավորների տված անեծքը։ Եվ երկրորդաբար, որպես անիծողներ, Երևան են գալիս հայրերը, հատկապես թագավոր հայրերը, մայրերը, սկեսուրները, երբեմն նահապետները, այսինքն այն մարդիկ, որոնք հասարակության մեջ իշխող դեր ունեն։ Շնորհակալություն, ես առաջարկում եմ դիտել մի ռեպորտաժ, որը այսպես ամբողջական կդարձնի մեր ծրույցը, որից հետո արդեն կշարունակենք ուշադրություն էկրանին։ Կարող եմ անեծք տամ, անեծքը լցվի իմ վրեն, իմ ասած, իմ գլխին կա, բայց Աստված իր ողորմությունը որ ցույց է տալը բարիճան, արդեն մաքրվում ենք, թրկվում ենք, ասում որդին ենք դառնում։ Ասենք թող ուրախ ճանապարհ լինի, փորձանքներից հեռու լինեն, ամենակարևորը այն կանաչ ճանապարհ միշտ լինի իրանց, բալիճան։ Օրհնանքները, օրինակ եկեղեցի մեթմ չէ, ամուսնանում են, եթե ուզում ես Աստծո օրհնությունը լինի, քու ամուսնությունը գալու ես մարդուկին, եկեղեցին, քահանան, օրհնումա իր օրհնությունը լցմա ձեր գլխին, իր օրհնությունով ապրում եք, բալիճան։ Ես անեծքներին ուշադրություն չեմ դարձրել, իսկ օրհնանքները միշտ եղել է, որ թող մեր սերունդը լավ ապրի, լավ օրեր լինի, երջանիկ ապրեն, լավ ապրեն, մենք պատերազմի ժամանակ շատ դժվարություններ ենք քաշել, չեմ ուզում, որ մեր երիտասարդությունը տեսնեն այդպիսի արհավիր։ Աստված ասում է, միշտ օրհնիր քո թշնամուն, օրհնիր քո այն զավակներին, օրհնիր, որ Աստծո խոսքով մեծանան, Աստծո զավակը դառնան։ Հենց որ տղաս հիմա ավտոն կանգնում աստեղ, դուրս եկա ասում, Բալա ջան, հաջողություն լինի քեզ, անփորձակ վերադառնաս, ուր գնում ես թող ոտերի տակ վարդ կանաչի, Բալա ջան, փորձանքի չարժանանաս, զգույշ եղիր, ոչ ուրիշին վնասու, ոչ էլ քեզ։ Շնորհակալություն, սա մեր, ինչպես ասում են, ավակ սերնդի կարծիքներ եւ այսպես հիմա առհասարակ հայարակելական եկեղեցին դատապարտում է անիծողներին, ինչ պատճի արժանանում մարդն ու բերանից անեծք է դուրս գալիս, տաղավար եմ հրավիրում, սարկավակ Ժորա պարոն Սարգսյանին հրավիրենք տաղավար, զրուցելու նաև նրա հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, մենք խոսում ենք անեծքների եւ օրհնանքների մասին եւ առհասարակ այն մարդու ու բերանից հնչում է այդ անեծքը, ինչ է հանգում արդեն, ինչ է կատարվում նրա հետ։ Նախ նշեմ, որ օրհնությունները եւ անեծքները նույնքան հին պատմություն ունեն, որքան մարդկությունը։ Եվ բնականաբար այս երկու հակադիր երևույթները հանդես են գալիս նաեւ համատեղ։ Ինչու, որովհետեւ եթե հակիրճ բնորոշելու լինենք, ապա օրհնությունը դա անեծքի բացակայությունն է եւ այս հանգամանքը ունի նաեւ հակառակ պայմանավորվածությունը։ Անեծքը օրհնության բացակայությունն է։ Մարդկության պատմության մեջ առաջին անգամ օրհնություն եւ անեծք երևույթները տեսնում ենք ծննդոց գլխում, երբ որ Աստված արարում է առաջին մարդուն եւ կնոջը, նրանց օրհնում է ասելով՝ աճեցեք եւ բազմացեք, լցրեք երկիրը։ Եվ Աստվածային այս օրհնությունը ուժի մեջ է եւ շարունակվում է մինչեւ այսօր։ Այդ օրհնությունը անգամ չի խաթարվում այն ժամանակ, երբ որ մարդը պատվիրանազանց է լինում, այսինքն չի անցում տիրոջ պատվիրանները եւ ուտում է խնձորը։ Ուրեմն տեսեք, մյուս կողմից էլ արդեն այս պատվիրանազանցության արդյունքում ծնվում է անեծքը, Աստված անիծում է, բայց ցանկանում եմ ուշադրություն հրավիրել այն կարևոր հանգամանքի վրա, որ Աստված անիծում է ոչ թե Ադամի եւ Եվայի անձը, այլ Ադամի եւ Եվայի մեղսագործության արդյունքում անիծում է երկիրը, այսինքն այն երկիրը, որտեղ բնակվելու էր Ադամը եւ Եվան։ Բնականաբար երկրի անիծումը անդրադառնում է նաեւ Ադամի եւ Եվայի կյանքի վրա,
որովհետև մեղսագործության արդյունքում մարդկային կյանք են մտնում ցավերը, հիվանդությունները եւ տառապանքները։ Այսպեսի մի հարց տամ, հա, արդյոք ճիշտ է, որ Ադամի եւ Եվայի պատճառով անիծում են մի ամբողջ երկիրը եւ առհասարակ մարդկությունը։ Ասեմ, որ որևէ մարդ չի կրում անեծքի պատասխանատվություն, այլ կրում է անեծքի հետևանքը։ Հիմա տեսեք, աստվածային անեծքը, երբ որ դիտարկում ենք որպես երևույթ, եւ հիմիկվա անեծքը, որ մենք ենք ընկալում, դրանք էությամբ տարբեր են։ Եթե ձևակերպենք աստվածային անեծքը, դա ուրեմն այնպիսի մի հարատև, հա, շարունակական երևույթ էր լինելու մարդու կյանքում, որը մարդուն տանելու էր ոչ թե կործանման, այլ մարդուն միշտ հիշեցնելու էր, մարդու գիտակցության մեջ միշտ վառ էր պահելու այն գաղափարը, որ մարդը մեղսունակ է, եւ այս գաղափարը մարդուն բնականաբար ուղղելու էր այդ մեղքերը չգործելու հիման վրա։ Լավ, ում անեծքն է, որ ավելի ազդեցիկ է լինում, եւ նա շատ կան հասարակության մեջ, բոլորս էլ համաձայն կլինենք, ովքեր անիծում են։ Ինչ պատիժ է կրում այն մարդ, ով անիծում է։ Բնականաբար, տեսեք, երբ որ վերցնենք մեր այսօրվա իրականության մեջ միմյանց նկատմամբ ուղված անեծքները, պետք է մի շատ կարևոր բան իմանանք։ Երբ որ մարդը անիծում է մյուսին, մի կարևոր հարց պետք է մենք տանք։ Այդ մարդը կարող է իրականացնել այդ անեծքը, երբ որ այդ մարդուն է ուղում։ Ոչ, բնականաբար, եւ այդ մարդը անիծելով ինչ որ ուժերի վրա հիմնվելով է ասում, կամ ինչ որ ուժերի ապավինությանն է դիմում, եւ բնականաբար ես վստահորեն կարող եմ ասել, որ այդ ուժերը բարի լինել չեն կարող։ Լավ, Տիգին Ռիմա, դուք ինչ ուժերի եք դիմել, երբ անիծեցիք։ Եթե մարդը արդարի հոգով ճիշտ պահանջը ներկայացնում, դիմում է Աստծուն, Աստված կատարում է նրա խոստումները, իրականացնում այդ ուժը։ Տիգին Օժեն, ես չեմ կարծում, որ չար խոսքը բարի խոսքից տարբերվում, այդ չարախոսություն է անեծքը, եւ այդ անեծքի ուժը, ես գիտեմ, որ Հիսուսի խաչելությամբ ինքը փրկեց իր թափածայրը մեզ մեր մեղքերից ու անեծքները, ու սատանայական գործունեությունը խաթարվեց։ Բայց մենք պիտի հավատանք, ուղղակի պիտի հավատանք, եւ մեր վրա ոչ մի անեծքը չի քործի։ Շնորհակալություն երկու կողմերին է։ Մենք դեռ շատ խոսելու բան ենք։ Կարո՞ղ եք ադա ձեզ էլ լսենք, բայց այսպեսի ձեզ մի հարց ունեմ։ Սովորաբար մեկ-մեկ կատակովել են, չէ՞, մեկը մյուսին անիծում, այսինքն ծնողները կամ տատիկները, այսինքն երեխաներին հետ խաղալիս մեկի ասեն, օրինակի համար կարող են ասել, վայ տանողի տունը մնաց։ Այ օրինակ այդ էս որ կատակովասեն, մեկ է տեսնես, որ այդ աղջիկը տանը մնաց, այսպեսի օրինակներ կա։ Տանողի տունը մնաց, ուզում ասի, որ ամուսնու տանը մնաց, ուզում ասի, որ ընդհանրակ դանը չի, դա օրինակ չի, դա օրինակ չի, բայց ասում է տանողի տունը մնաց, չէ, դա լավ, որ գնա, այսինքն Մոր մեկ օրնանքը 7 վարդապետի անեծք կքանդի։ Այսինքն այդքան զորեղ է մայրական օրնանքի։ Եվ այսպես հանդիսականը, որը կարծիք ունի ասելու, եւ խնդրեմ խոսք, բարի երեկո։ Բարի երեկո, Սևան Կալուշյան, ես դեմ եմ նոր արտահայտված այդ մտքին, որ մոր անեծքը դա օրնությունը, ինչպես Աստվածաշնչում է գրված, մեկ աղբյուր չի կարող եւ մաքուր ջուր բխեցնել եւ կեղտոտ, այսինքն այն բերանից, որ դուրս է գալիս օրհնություն, չպետք է դուրս գա անեծք։ Եթե կարելի օրհնել, ինչի համար է անեծքը։ Եվ հետո մենք ունենք պատվիրան մի անիծիր։ Եվ նաեւ ուզում եմ ասել, որ Աստվածաշունչն է հենց ավարտվում օրհնությամբ եւ անեծքով, որ ով որ ավելացնի այս տողերի վրա, թող Աստված նրա դժբախտություններին ավելացնի։ Այսինքն այդ անեծքը եւ օրհնությունը, դա երկուսի դեպքում էլ մենք դիմում ենք Աստծուն, կամ անիծողները նաեւ դիմում են միգուցե Սատանային, որովհետեւ մենք իզորու չենք։ Մենք երբ որ օրհնում ենք, ասում ենք, թող Աստված օրհնի այս տունը։ Այսինքն օրհնանքի ցանկացած խոսք մենք կապում ենք Աստծու հետ։ Եվ նմանապես եւ անեծքի դեպքում մարդ իզորու չէ եւ չար ուժերին է դիմում, որ պատժեն այս կամ այն մարդուն։ Դուք ինչ որ ականատես եղել եք կյանքում այդպիսի օրինակների, երբ իսկապես։ Ես բնականաբար ականատես եղել եմ եւ նաեւ ստացել եմ նաեւ անեծքներ, բայց այդ մարդկանց ուղղակի պետք է խղճալ, պետք է օգնել, հանրությունը պետք է ձերք մեկնի, դա հիվանդություն է, բորոդություն է։ Այսինքն, եթե մարդու հարազատը անիծում է եւ նրա հարազատները տեսնում են, պետք է թեկուզ մի հատ տանը կեղտոտ լաթով խցկեն բերանը եւ թույլ չտան, որ այդ բերանից այլևս անեծք դուրս գա, քանի որ զայրույթ է բերում այդ տան վրա, արդարացի զայրույթ նաեւ,
Եվ նաև հետևանքներ, այսինքն նույնիսկ մարդու եղբայրը, երբ հավատավոր եղբայրը, երբ որ անիծում է, եղբայրը կարող է նույնիսկ նրան եղբայրաբար ապտակել, կամ հայրը հայրաբար ապտակել եւ հետ պահել նրան այդ տենդից, այդ բորոտությունից։ Շնորհակալություն։ Հետաքրքիր է։ Իգին Իրինա, ես ուզում եմ ավելացնել իմ անձնական վերաբերմունքը։ Ես մի կարգախոս ունեմ, անկախ նրանից ինձ է վերաբերում այդ հարցը, թե շրջապատին, թե հեռուստատեսային հաղորդմանը, ասում եմ Աստծուց ստանամ իրենց պատիժը։ Ես գործ չունեմ։ Դա էլ անեցք։ Դա էլ է անեցք։ Իհարկե։ Անեցք է, բայց Աստծուն եմ դիմում։ Այսինքն Աստված որոշի, օրինակ Աստված ավելի սպառիչ կպատասխանի, այսինքն Աստծուն Աստծուն միջոցով է գալու։ Աստծուն հավիտության տեսակետից ժողովրդի անունից, այսպես ասած, բուն հավատալիքներից խոսելով, միևնույն է, մենք ինչքան էլ ասենք չանիծեն, չէ՞, մեր միջնադարյան տաղերկուն են ասում են, լեզուն աղոտքի համար է, մի անիծը, չէ՞, բայց այնուամենայնիվ ինչքան էլ անենք, ոչ մեկը չի կարող ժողովրդի մարդու բերանից, ժողովրդական ժողովրդական կենցաղից դուրս բերել անեցքներն, օրնանքներն, փաղաքշական խոսքերը, հիշոց հայհոյանքները, դրանք կան, միշտ էլ անկախ կամ թեակամա, դրանք կա, ասում է ժողովրդական մարդու կողմից։ Օրինակ անիծողին ոնց կարող է ասել։ Մեկը խփում է իր։ Անիծողին ասում է, լեզու չորանա։ Լեզու չորանա, պապա։ Լեզու չորանա։ Անիծքին անեցք։ Բորոտ էս, խորոտ էս, ծակծկվես, դեղին ջերմ։ Այդքան անեցքներ։ Դեղն է, սորչոտվեց, ծակծակվեց։ Լավ, պարոն Սարգսյան, այ որ ասում են Աստծուց ստանաս պատիժը։ Այո։ Այսինքն այստեղ դա անեցք է, թե պարզապես ասում են, որ Աստված թող որոշի, քո հետ ինչպես վարվի։ Պետք չի այդքան խիստ գույներով ներկայացնել, դա ընդամենը մարդկային ցանկություն է, որը կրկին դատապարտելի է։ Քանի որ ամեն դեպքում դատաստանը Աստծունն է։ Մի դատիր, որ չդատվես, որովհետև այն դատով, որ դու ես դատում, նույն դատով քեզ են դատելու։ Հետևաբար նաև կուզեի անդրադառնալ մի կարևոր հանգամանքի, թե ինչ ազդեցություն է գործում անեցքը այն մարդու նկատմամբ, ում որ անիծում են։ Նշեմ, որ միանգամից, որ մարդը փակ էակ է, եւ բարիքի առջև, եւ չարիքի առջև։ Այնքանով որքանով մարդն է թույլ տալիս բարիքը եւ չարիքը ներխուժելու, դա հենց այդ մարդու մեղավորությունն է։ Այսինքն ոչ չարը, ոչ էլ բարին չեն կարող ստիպողաբար ազդել մարդու վրա, ներգործել մարդուն եւ օգտագործել նրան, քանի որ Աստված մարդուն ազատ կամք է տվել։ Իսկ նրանք, ովքեր որ համարում են, որ իրենք անեսքի տակ են, ապա նրա այդ մարդկանց խորհուրդ կտայի աղոթել եւ բարին գործել, որովհետեւ աղոթքը եւ բարին գործելը մարդուն արժանացնում են Աստվածային օրհնությանը։ Իսկ եթե մարդուն մեջ կա Աստվածային օրնություն, անեցքը արդեն այդտեղ գործել չի կարող։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, ծափարենք երկու կողմերն էլ, քանի որ ժամանակը շատ շուտ է եւ համարը արդեն ավարտվում է, առհասարակ անեցները դրանք մշակութային ժառանգություն են եւ դեռ հիշում եմ մեր ավակ ընկերները, ովքեր բանասիրական ֆակուլտետում են սովորել, նրանց այո ուղարկել են մարզեր, գյուղեր, չէ՞, որպեսզի բանահավաքությամբ զբաղվեն եւ հավաքին այդ անեցները։ Մենք արդեն գտանք դրա բանալին, պետք է ուղակի աղոթել եւ դրա դեմը կարողանում ես առնել եւ աղոթել հենց այն մարդու համար, կարծեմ, ով անիծում է քեզ։ Դա աղոթել, որ չարիք չանեն, չէ՞, չարիք անում են, որ անիծք են արժանանում։ Նույնիսկ կա այսպիսի բան, ներողություն եմ խնդրում, որ ես չկարողացա քեզ վրա չզայրանալ։ Շատ հետաքրքիր է։ Քանի որ ամփոփում ենք, այսպես ինչ որ լավատեսական նոտայով ամփոփենք, ձեր լսած ամենազավեշտալի եւ տարօրինակ անիծքը, որ լսել եք։ Զավեշտալի չեմ հիշում։ Ես նկատում եմ օրիգինալ ու հետաքրքիր է, այսպես զարմանալի։ Ասում Աստված բորտա, յեղունք չտա։ Այսինքն։ Այսքան քոր տա, քեզ խոսոտացնի, քորելու հիվանդություն տա, բայց յեղունք չունենաս դու քորելու։ Աստված բորտա, յեղունք չտա։ Դե դրան ուզեմ։ Յեղունք տա, բայց քորե։ Պարոն Սևադա։ Ես որոշել եմ անեցք ասել, բայց ժամանակակից մի շատ զավեշտալի անեցք ասեմ։ Ժամանակից ժամանակակից, ասում եմ Ադնակլասնիկի դրուզյաների հույսի մնաս։ Մեկ էլ Ստափարենք, պարոն Սևադային, ժամանակակի տանեցի հետ Ադնակլասնիկի դրուզյաների հույսի։ Կոմպյուտերի մեջ վիրուսները բարբռնում։ Եվ այսպես Ստափարենք երկու կողմերին էլ, ես պարոն Սևադա օրնանքով ամփոփենք դրույթը։ Մի բանաստեղծություն, որ ես գրել եմ, Միացյալ Նահանգներում եմ գրել, ես բանաստեղծություն կոչվում է Հայաստան։ Մոր համբույրի նման թող նոր տարին բացվի ու ձյան տեղակ քո նահատակ որդիների շիրիմներին թող լույս ծաղկի այս առավոտ։ Անհայրենիք հեռուներում խորքում մտած ոգիները թող որ զարթնեն սրտից զարկից ու կարոտյալ թրջունները կտուցներին սիրո նշխար եւ հեռացած քարավաններ ձայնի թլու թող քեզ սուրան։
Կանաչ կարմիր գարունների սպասման մեջ լեռան 4 դին պիտի հնչի վերադարձի ու հանդիպման ցնցերգություն։ Շնորհակալություն, պարոն Սևադա։ Պիկին ռիմա եւ վերջում, քանի որ եզրափակում ենք, որ այսքան բացասական մի քիչ գիծ էր, չէ՞, տանեսների մասին խոսելը, մենք դրա բանալին գտանք, չէ՞, պարոն Սարգսյան, որ պետք է աղոթենք, որ ամեն ինչ լինում է։ Մի լավ օրնանք, որից հետո արդեն ամփոփենք զրույցը։ 7 որդով սեղան նստեք։ Աստված ձեզ առողջություն տա, ամենակարևորը։ Շնորհակալություն։ Ազատ գոտիներ առաջին ալիքի եթերում, իրականում պարզեցինք, որ դրանք մշակութային արժեքներ են, պետք չէ վախենալ դրանից, պետք է պարզապես սիրել այն մարդուն, որ նույնիսկով անիծում է, եւ ինչպես պարոն Սարգսյանը նշեց, անկախ ամենիցից եւ ցանկացած պարակայում աղոթել։ Առողջ եղեք։